յուրաքանչյուր բռնապետություն, յուրաքանչյուր ավտորիտար իշխանություն հավերժ չէ, ինչ որ մի պահի անգամ իրեն ուժայինները չեն լսելու։ Ես երբ որ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանի ձերբակալության կադրերը տեսնում էի, ինձ մոտ տպավորություն էր, որ ադրբեջանական յաշման հասել է Երևան։ Քանի դեռ Հայաստանում մեկ քաղաքական բանտարկյալ կա, ուրեմն այո, մենք ցավոք սրտի դեռևս թերանում ենք նրանց ազատ արձակման պայքարի համատեքստում։ Քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը եւ Վազգեն Սաղաթելյանը բնականաբար որևէ կերպ ընկճված չեն, իրենք ավելի մարտական են տրամադրված այսօր գործող ռեժիմի հանդեպ։ Իշխանությունները պետք է որ հասկանան, որ վախի մթնոլորտի գործիքակազմը կիրառելով իրենք որևէ բանի չեն հասնելու, անտիֆեքը ինչպես կար, այնպես էլ եւ ներկայումս մի բան էլ ավել, նոր ավյունով, նոր թափով շարունակում է աշխատել։ Իրավունք TV-ի տաղավարում հրընկալել ենք Խաղաղացիական գիտակցություն հասարակական կազմակերպության վարչության անդամ, Anti-Fake AM կայքի լրագրող Դավիթ Ֆիդանյանին, շնորհակալություն պարոն Ֆիդանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Ֆիդանյան, ձեր լրատվամիջոցի, այսպես ասած, լոկոմոտիվ հաղորդումը, հա, Իմինեմնի ոդկասթի 2 հաղորդավարներ, Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանը գտնվում են կալանքի տակ աբսուրդ մեղադրանքով։ Ուզում եմ հասկանալ, ինչ իրավիճակ է ձեր լրատվամիջոցում հիմա։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, Իմնեմնի մի ոդկասթի համահեղինակն է Anti-Fake AM կայքի հիմնադիր քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանը եւ Իմնեմնի մի ոդկասթի մյուս համահեղինակ քաղաքական բանտարկյալ Վազգեն Սաղաթելյանը գտնվում են Կալանավայրում, իրապես աբսուրդ մեղադրանքով։ Տեսեք, գործող ռեժիմը, ստեղության, հանրային հասարակական քաղաքական գործիչների կալանավորմամբ փորձ է անում Հայաստանում լրացնել ազատ խոսքը, ազատ խոսքի կամ արտահայտումը, որովհետև իշխող ռեժիմը երիտասարդ գործիչներին կալանավորեց աբսուրդային մեղադրանքով, ինչպես օրինակ քնչական կոմիտեներ հայտարարել համացանցային խոլիգանություն, որը իրականում այդպես չէ։ Ինչ խնդիր է փորձում լուծել իշխանությունը, հա, այս հարցում։ Տեսեք, Նարեկ Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի կալանավորմամբ իշխանությունները փորձ է անում վերակենդանացնել տխրահարճակ ծանր վիրավորանքի հոդվածը, որը ընդունվել էր իրենց կողմից, սակայն հետագայում միջազգային կառույցների ճնշման ներքո այդ հոդվածը ապակրեականացվել էր, եւ այսօր իշխանությունները այլ ձևակերպումներով, այլ ձևաչափերով փորձում են վերակենդանացնել ծանր վիրավորանքի քրեական հոդվածը, եւ Իմնեմնի մի ոդկասթի համահեղինակների ձերբակալությունը եւ կալանավորումը հենց վերոգրյալի վառ ապացույցն է։ Այս համատեքստում մենք պետք է նաեւ շեշտենք, որ սա դասական առումով քաղաքական հետապնդում է, որովհետև իրենց կալանավորել են իրենց քաղաքական խոսքի, իրենց քաղաքական սուրբ քննադատության համար, եւ իրենք ստեղության նպատակ են ունեցել տորպեդահարել Իմնեմնի մի ոդկասթի ընթացքը, որովհետև Իմնեմնի մի ոդկասթը Նարեկի եւ Վազգենի հեղինակած բավականին մեծ լսարան ուներ, հստակորեն շարունակում էր թափ հավաքել, եւ իշխանությունը բնականաբար անհանգստացել էին։ Այդուհանդերձ հաջողվեց լրացնել այս հարթակը, թե ոչ, որովհետեւ մենք նկատում ենք, որ
Հաղորդումը շարունակվում է բավական արդյունավետ եւ նաեւ դիտումների քանակի, այսպես ասած, խնդիր չունեք։ Իշխանությունային ոչ միայն չհաջողվեց լրացնելու մեզ, այլև ինչպես դուք իրավացիորեն նկատեցիք, հաղորդումը շարունակվում է ավելի մեծ թափով։ Մենք շարունակում ենք ընդգրկել նոր լսարան, բազմաթիվ մարդիկ, ես օրինակ այս ընթացքում կարդում եմ սոցիալական ցանցերում, մեդիայում արձագանքը Նարեկի և Ազգինի կալանավորման համատեքստում, շատերը նշում էին, որ իրենք ժամանակին տեղյակ չէին հիմնեմնի մի պոդկաստի մասին, սակայն այս հայտարարակ ձերբակալության և կալանավորումներից հետո իրենք դարձել են հիմնեմնի մի պոդկաստի հավատարին հետևորդները։ Այս համատեքստում պետք է փաստել, որ իշխանությունը լիովին զախողվել են իրենց ռազմավարական նպատակներ իրականացման համատեքստում, և մեկ բան էլ պետք է շեշտել, ընդհանրապես այսպիսի ռեժիմներում, որտեղ ավտորիտարիզմն է գերիշխում, սովորաբար գործող իշխանությունները փորձում են իրենց քաղաքական հակառակորդներին լրացնել վախի մթնոլորտ սերմանելով, տարատեսակ ռեպրեսիաների գործիքակազմ կիրառելով։ Իրականում դա ունենում է կարճատև էֆեկտ, որովհետև երբևէ հնարավոր չէ, որպեսզի բռնապետությունը կամ ավտորիտար իշխանությունը հնարություն ունենա շարունակաբար կիրառել իր այդ ռեպրեսիվ գործիքակազմը։ Այսօր մենք պետք է փաստենք, որ Հայաստանի Հանրապետությունում Փաշինյանական ռեժիմը չի կարողանում վախի մթնոլորտ սերմանելով կոտրել քաղաքացիների դիմադրությունը, նա չի կարողանում վախի մթնոլորտ սերմանելով հանրային հասարակական քաղաքական գործիչներին ստիպել հրաժարվել իրենց սկզբունքներից և իրենց արդարացի պահանջներից, իրենց արդարացի պայքարից ընդդեմ այս ազգակործան ռեժիմի։ Լավ, այս իշխանության հետ ամեն ինչ պարզ է, իսկ ինչպես հասկանալ եվրոպական կառույցների պահվածքը, որովհետև օրեր առաջ Եվրոպայի խորհրդի առաջին գլխավոր քարտուղարն էր այստեղ Մարիա Բուրիչը, և դուք ձեր կազմակերպությունը նաև նամակ էր հղել ներկայացնելով այն, ինչ կատարվում է։ Թվում էր, որ եթե արձագանքը չլինի, հետո ինչ-որ քայլեր կլինեն, բայց ինչ-որ քարլերություն է, այս մարդիկ հավատացած են, որ սա ոչ թե ավտորիտար ռեժիմ է, այլ ժողովրդավարության բաստիոն։ Ժամանակին 2018 թվականից առաջ, երբ որ Հայաստանում թեկուս ամենաչնչին կերպով որևէ մեկի մազը ծռվեր, այսպես ասած, Հայաստանում միջազգային կառույցների ներկայացուցիչները այնպիսի մի աղմուկը բարձրացան էին, որ հարցը կարող էր հասնել պայմանականորեն ասած մինչև օրինակ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ, այլաբանորեն ասած։ Ինչու են հիմա լռում? Շատ պարզ, որովհետև Նիկոլ Փաշինյանի իշխանությունը իրենց համար ուղղակիորեն նվեր է, իրենց աշխարհակաղակական ռազմավարական նպատակների իրականացման համատեքստում։ Ինչ նպատակ ունի Արևմուտք այս տարածաշրջանում, իրենք բաց այդ կերպով ասում են, դա թուլացնել ռուսական ազդեցության դիրքերը Հարավային Կովկասում կամ ընդհանրապես դուրս մղել Ռուսաստանի Հարավային Կովկասից, և այդ համատեքստում իրենց ռեալ պոլիտիկ շահերից ելնելով, իրենց ռազմավարական նպատակներից ելնելով, այո, նրանք բնականաբար աչք են փակելու Հայաստանում հաղաղակող այս ապօրինությունների նկատմամբ, և բնականաբար իրենք չեն տեսնելու, չեն լսելու Հայաստանում առկա քաղաքական բանտարկյալների մասով, Հայաստանում առկա բռնաճնշումների մասով, քաղաքական ընդդիմախոսների նկատմամբ, ազատ խոսքի նկատմամբ, որովհետև հիմնեմնի մի պոդկաստի համայեղին ակներ քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանի և Ազգեն Սարաթելյանի նկատմամբ իրականացվածը, դա առաջին հերթին ազատ խոսքի նկատմամբ տեղի ունեցած ոտնձգություն է։ Տեսեք, նույն օրինակ Միացյալ Նահանգներում, հա, վերցնենք,
Քաղաքացի Միացյալ Նահանգներում կարող է ամենավատ կերպով քննադատել, ամենասուր կերպով քննադատել անգամ մագդիրներ կամ էպիտետներ օգտագործել սուր բնույթի, գործող իշխանությունների նկատմամբ, քաղաքական տարատեսակ դեմքերի նկատմամբ, սակայն իրենց նկատմամբ որևէ քրեական հետապնդում չի իրականացվի։ Միացյալ Նահանգներում, որտեղ ժողովրդավարությունը ամենաբարձր մակարդակի վրա է, խոսքի ազատությունը երաշխավորված է սահմանադրությամբ։ Բայց բնականաբար Միացյալ Նահանգների ներկայացուցիչները իրենց ռազմավարական նպատակներից ելնելով չեն տեսնի և չեն արձանագրի այն, ինչ որ կատարում է Հայաստանում, որովհետև Հայաստանում կատարվողը դա միավ ժողովրդավարության ժանրից չէ, և միջազգային կառույցների ներկայացուցիչները, ովքեր վստահաբար այս ամենը տեսնում են, սակայն չեն արձագանքում, հիանալի կերպով գիտեն դա։ Այո, դուք ճիշտ նշեցիք, մենք մեր խմբագրության և հասարակական կազմակերպության վարչության անդամների անունից նամակ փոխանցեցինք Բուրիչին։ Այդ օրը նաև ԱԳՆ-ի դիմաց բավականին լայնամասշտաբ բողոքի ակցիա էր տեղի ունենում քաղման տարկյալների և բռնաճնշումների հարցով։ Իդեպ պետք է նշեմ, որ այդ ժամանակ մեզ սկզբնապես խոչընդոտեցին արձերը փոխանցելու համատեքստում նամակը, և մենք միայն միջնորդավորված եղանակով կարողացանք նամակը փոխանցել գլխավոր հանձնակատարին։ Ինչ վերաբերում է միջազգային կառույցների մասով, ես նորից նշեմ, որ իրենք այս ամենը հստակորեն տեսնում են, բայց իրենք ունեն իրենց քաղաքական շահերը Հայաստանի հետ կապված, որոնք ավելի գլոբալ են, կախված են աշխարհաքաղաքական գործընթացների հետ, որոնք ներկայումս տեղի են ունենում հարավային Կովկասում։ Ես մեկ բան նշեմ, ընդհանրապես Փաշինյանական ռեժիմը հայ ժողովրդի հանդեպ բազմաթիվ հանցագործություններ է իրականացրել, սկսած Արցախի հանձնումից, վերջացրած Հայաստանի տարածքների հանձնումով, հա, որ ներկայումս տեղի է ունենում, այս տարիների ընթացքում մենք դա տեսել ենք, բայց նա մեկ հանցագործություն է կատարել նաև մեր նկատմամբ, մեր ժողովրդի նկատմամբ, նա Հայաստան դարձրել է աշխարհաքաղաքական բախումների թատերաբեմ, աշխարհաքաղաքական մրցակցության կենտրոն, որը ուղղակիորեն հղի է աղետալի հետևանքներով, որովհետև մենք տեսնում ենք, թե աշխարհում ինչ է կատարվում, կա երկու հակամարտող կողմ, Արևմուտք և Ռուսաստանի Դաշնություն, ընդ որում այդ հակամարտությունը սուր բնույթ ունի, որը մենք տեսնում ենք Ուկրաինայում, Ուկրաինան ստեղծության որպես պետություն այլևս գոյություն չունի, այն պրոքսի պետություն է դարձել, որը չունի որևէ տեսակի ենթակառուցվածք, և ուկրաինացի ժողովրդը ուղղակիորեն որպես թնդանդի միս է օգտագործվում աշխարհաքաղաքական մրցակցության համատեքստում։ Մեզ սպասում է նույն ճակատագիրը, սակայն մենք անգամ Ուկրաինա չենք, մենք չունենք այդ ռեսուրսը, և մենք չպետք է թույլ տանք, որ բանը հասնի հերթական աղետին։ Սա իրական Հայաստանն է, և Նիկոլ Փաշինյանը որոշել է, որ պետք է տարանջատել պատմական Հայաստանը իրական Հայաստանից, որպես նաև պատմաբան, ինչ կասեք այս մասին, և ինչ է սա նշանակում, հրաժարվել ոչ միայն հայոց պատմությունից, այլև ցեղասպանությունից, Արցախից, Տավուշի գյուղերից, մինչև ուր։ Նիկոլ Փաշինյանը շարունակաբար դաշտ է նետում կեղծ դիսկուրսներ և կեղծ օրակարգեր։ Իր խոսույթից այնպիսի տպավորություն է, որ Հայաստանի բոլոր նախկին իշխանությունները առաջնորդվել են պատմական Հայաստանի նարատիվներով, որը իրականում այդպես չէ, որովհետև Հայաստանի բոլոր նախկին իշխանությունները ունեցել են հստակ օրակարգ, որը կախված է եղել առաջին հերթին Հայաստանի Հանրապետության և Արցախի հետ,
Նիկոլ Փաշինյանը իր այս կեղծ օրակարգով փորձում է հանրությանը հրամցնել այն իր համար ակնառու այն իրողությունները, որ օրինակ 88-ի փառահեղ ազգային ազատագրական շարժումը սխալ էր, որ Արցախյան ազատամարտը սխալ էր, որ պահանջատիրությունը ցարասպանության միջազգային ճանաչման համատեքստում սխալ է, որ Հայաստանի տարածքների հանդեպ հայ ժողովրդի հոգացությունը եւ հայ ժողովրդի պահանջները, որ օրինակ Ադրբեջանը դուրս գա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներից, որով նա հիմա գտնվում է, այդ ամենը Նիկոլ Փաշինյանի դիտարկմամբ սխալ է եւ մենք ընդհանրապես իր կարծիքով գնում ենք 30 տարվա կտրվածքով գնացել ենք սխալ ուղիով եւ նա շարունակաբար բարձրաձայնում է դա։ Սա դասական առումով պետական դավաճանություն է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի նկատմամբ, որովհետեւ Հայաստանի 3-րդ Հանրապետության ֆունդամենտը դա 88-ի շարժումն է։ Չլիներ 88-ի շարժումը, չլիներ Արցախյան ազատագրական շարժումը, Արցախյան հերոսամարտը, որը մենք հաղթեցինք 90-ականներին, ընդ որում գտնվելով ծայրահեղ անհավասար պայմաններում, այդ ամենը մեր ֆունդամենտն է, մեր 3-րդ հանրապետության ֆունդամենտն է եւ հարվածել այդ ֆունդամենտին քարոշչական առումով, քաղաքական առումով, դա նշանակում է հարվածել Հայաստանի 3-րդ հանրապետությանը, Հայաստանի պետականությանը։ Իսկ դա բնականաբար բխում է հայ ժողովրդի թշնամիներ Թուրքիայի եւ Ադրբեջանի շահերից։ Թուրքիա եւ Ադրբեջանի շահերից է բխում Հայաստանում սահմանադրության փոփոխությունը, որովհետեւ իրենք խնդիր ունեն անկախության հռչակագրի եւ անկախության հռչակագրում առկա ձևակերպումների հետ կապված Արցախի եւ հայոց ցարասպանության պահանջատիրության հետ։ Նիկոլ Փաշինյանը այս լուրջ մտահոգությունները, հա, հակադարձում է հետեւյալ կերպ, ասում է, կարող է մտածում եք փոքր ժամանակ քերրիս կոնֆետ չէր տվել, եւ ես հիմա վարչապետ եմ դարձել, վրեժեմ լուծում բոլորից։ Սա պրիմիտիվիզմ է, անմեղսունակություն է։ Ինչ բնորոշում կարելի է տալ այս ամենին։ Նիկոլ Փաշինյանը ինքը որպես քաղաքական գործիչ պոպուլիզմի ալիքի վրա իշխանության եկած մարդ է, ով օգտագործելով ժողովրդի հույզերը, նաև մեծ չափաբաժնով մանիպուլյացիոն դոզա ներարկելով հանրությանը, որում տարիներ շարունակ կարողացել է ստելով մարկանց իր կողմը ներգրավել եւ հասնել իշխանության։ Ինչ վերաբերում է իր խոսքերին, իր խոսքերը ընդհանրապես շատ դեպքում պետք է մեկնաբանեն արդեն հոգեբանները կամ հոգեբույժները, որովհետև իր յուրաքանչյուր խոսք դա սկանդալային է, երբեմն նաև շատ դեպքերում իր յուրաքանչյուր խոսք դա հարված է Հայաստանի Հանրապետության այս փոքր փշրանքներին, որը որ դեռ մնացել է իր կառավարման ներքո։ Ոչ համաձայն եք, որ կարողանում է նա զբաղեցնել, օրվա լրախոսը լցնել, այսպես ասած, իրենով եւ թույլ տալ ժողովրդին գիտակցել այն վտանգները, ինչի մասին բարձրաձայնեցիք հենց դուք։ Երբ Նիկոլ Փաշինյանի հակառակ կողմը քաղաքական դաշտում կարողանա հստակորեն ձևակերպել օրակարգ և ներկայացնել դա հանրությանը, Նիկոլ Փաշինյանը այլևս չի կարող իր կեղծ օրակարգերով փորձանալ կերակրել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։
Պարոն Ֆիդանյան, Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանը հենց զբաղված էին դրանով բացելու աչքերը եւ ընդդիմության ընդ որում եւ ժողովրդին։ Ինչով էր պայմանավորված, որ հենց այս փուլում, հա, ձեր գնահատմամբ նրանք ձերբակալվեցին, ապակալանավորվեցին, որովհետեւ եկեք անկեղծ լինենք, հա, իրենց նախորդ, այսպես ասած, ոդկաստները ոչ պակաս սուր էին, ոչ պակաս գնահատականներով լեցուն։ Որտեւ մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության շուրջ օղակը գնալով սահմանվում է, մենք տեսնում ենք, որ Փաշինյանը ունի պարտավորություններ իր արտաքին տերերի նկատմամբ եւ նա շտապում է, նրան նաեւ շտապեցնում են իրականացնել այդ պարտավորությունները։ Եվ բնականաբար այդ պարտավորությունների իրականացման համատեքստում նա պետք է փորձանի չեզոքացնել իր քաղաքական օպոնենտներին, որոնք ունեն հանրության շրջանում լայն հեղինակություն, որոնք ունեն լսարան, որպեսզի կարողանա ազատ կերպով, գոնե ինչ-որ չափով ազատ կերպով իրականացնել իր առջև դրված պարտավորությունները։ Սա է, որովհետև ուրիշ բացատրություն այս հայտարարությանը ուղղակիորեն չկա։ Նա ունի խնդիր ռեպրեսիվ գործիքակազմով փորձանել պահել սեփական իշխանությունը, որտեղ նա նաև տեսնում է, որ հասարակական հարցումներ են տեղի ունենում եւ նա այլևս չունի այն աջակցությունը, որ ուներ տարիներ շարունակ։ Եվ պատմականորեն մենք գիտենք, որ յուրաքանչյուր իշխանություն, հատկապես ավտորիտար ռեժիմներում, երբ որ նա տեսնում է, որ պոպուլիզմի այն չափականակը, որը նա ներարկում է հանրությանը, այլևս կորցնում է իր ազդեցությունը, եւ երբ որ նա տեսնում է, որ իր դեմ արդեն սկսում են տրամադրվել հասարակական լայն զանգվածներ, նա բնականաբար սկսում է ձգել պտուտակները եւ նա արդեն սկսում է անցում կատարել դեպի ավելի ռեպրեսիվ մեթոդաբանություն իր իշխանությունը պահպանելու համար։ Բայց ավելի գլխացավանք չէ այսքան քաղբանտարկյալ ունենալը, հա, մեկ շաբաթում երկարաձգվեց նաև Արմեն Աշոտյանի կալանքը, այսօր կայացվեց Նարեկ Մալյանի մեղադրական, այսպես ասած, վերդիկտը, եւ նա եւս 5 ամիս կշարունակի մնալ կալանքի տակ։ Ինչ է սրանով լուծում, որովհետև այս մարդկանց լրացնելու փորձերը ըստ էության չհաջողվեց, որովհետև եթե չեմ սխալվում, Վազգեն Սաղաթելյանը եւ Նարեկ Սամսոնյանն էլ, հա, կալանքի վայրից նաեւ նամակներով ու ուղերձներով շարունակում են քաղաքացիներին ասել այն, ինչ ցանկանում են։ Բնականաբար մեր բոլոր քաղաքբանտարկյալներին Նիկոլ Փաշինյանը չկարողացավ, չի կարողանում եւ չի կարողանալու դրեցնել։ Նիկոլ Փաշինյանը այս զարփակալումներով, կալանավորումներով փորձում է ուղերձ հղել հասարակության մնացած անդամներին, որ տեսեք, դուք կարող եք լինել նրանց կողքին կամ նրանց փոխարեն։ Բայց նույնիսկ եմ ասում, սա չաշխատող գործիքակազմ է, որովհետեւ ես օրինակ բերեցի իմ նմնիմի ոդկասթի համատեքստում, հա, մեր լսանը ոչ միայն չսպառվեց, չփոքրացավ, այլև մենք ավելի մեծ թափով ենք առաջ շարժվում եւ լսարանը ներգրավում է նորանոր աուդիտորիա, այսպես ասած։ Փաշինյանը փորձում է քաղաքական կալանավորումներով ուղերձ հղել հասարակության մնացած անդամներին, բայց դա չի հաջողվելու։ Յուրաքանչյուր բռնապետություն, յուրաքանչյուր ավտորիտար իշխանություն հավերժ չէ, ինչ որ մի պահի անգամ իրեն ուժայինները չեն լսելու, անգամ իր ուժային գործիքակազմը, ռեպրեսիվ գործիքակազմը չի կարողանալու գործել այնպես, ինչպես հիմա է, անգամ այնտեղ ինքը խնդիրներ է ունենալու, որովհետև այս իրավիճակը չի կարող հավերժ շարունակվել, հասարակությունը ինչ որ մի պահի լցվելու է փողոցներ։
Եվ այն ուժայինները, որոնք մինչև այսօր հանդիսանում են իր հենարանը, այլևս ուղղակիորեն չեն կարողանալու անել այն, ինչ մինչև այսօր իրենք իրականացնում էին. Սա անխուսափելի է. Հասարակության արդարացի ցասումը, հասարակության լայն զանգվածների արդարացի ցասումը ուղղակիորեն անխուսափելի է, թող իշխանությունները իրենց ականջներին օղ անեն. Եթե ժողովուրդը դեռ լռում է, դա չի նշանակում, որ ժողովուրդը հավերժ դառնալու է։ Բայց տպավորությունը համբերության բաժակը ծակ է, պարոն Ֆիդանյան, որովհետև լցվում ու այդպես էլ չի լցվում, սա որևէ բացատրություն ունի, գուցե լրատվամիջոցները չեն կարողանում ինչ-որ վերջտեղ հասցնել, ընդդիմությունը չի կարողանում, էլ ինչ պետք է լինի, հա, որ է ձեր ասած պահը հասունանա։ Այն, որ ինքը այլևս չի վայլում հասարակական վստահություն, դա ցույց են տալիս սոցիալական հարցումները, ընդ որում իր հեղինակության կամ բարկանիշի անկումը շեշտակիորեն է տեղի ունենում։ Այդ հարցումներով անգամ ժողովուրդը ցույց է տալիս իր վերաբերմունքը Փաշինյանական ռեժիմի հանդեպ։ Խնդիրը կայանում է Ակադիր Բևեռում, անդիմադիր քաղաքական էլիտայի շրջանակներում, որը որ պետք է կարողանա հասարակության հանրային դժգոհությունը վերածել քաղաքական կապիտալի։ Երբ որ սա տեղի ունենա, Փաշինյանական իշխանությունը շատ արագ, շատ հստակ կերպով կվռնդվի իր աթոռներից։ Պատմությունը վատ սովորություն ունի կրկնվելու։ Հիմա մենք որ թվին ենք ասել, սա 37 թիվն է։ Նմանություններ կան 1937 թվականի բռնաճնշումների և ներկայումս ստեղծողի միջև, ընդ որում նմանություններ կան նաև այն ասպեկտում, որ թե այն ժամանակ, թե հիմա կար մեկ անձի իշխանություն, որը որ երկրում որոշում էր ամեն ինչ։ Սակայն ես պետք է շեշտեմ, որ այսօր ավելի վատ վիճակ է, շատ պարս պատճառաբանությամբ։ Եթե այն ժամանակ 1937 թվականի բռնաճնշումների ժամանակ մարդկանց կալանավորում էին իրենց քաղաքական հայացքների համար, այսօր Հայաստանում մարդկանց կալանավորում են քաղաքական հայացքների համար, և նաև հայ ժողովրդի գլխին այսօր այս վարչախմբի կողմից իրականացված քաղաքականության արդյունքում կախված է մի նոր ցեղասպանության վտանգ։ Տեսեք, անգամ օրինակ Լեմկինի ցեղասպանությունների կանխարգելման միջազգային ինստիտուտը վերջերս բավականին սուր հայտարարություն արեց, նշելով, որ հայ ժողովրդին սպառնում է այն, ինչ որ տեղի ունեցավ Արցախում 6-7 ամիս առաջ։ Իրենք բառացիորեն շեշտել էին, որ Բաքուն ծրագրում է նոր ցեղասպանություն հայ ժողովրդի նկատմամբ։ Այս առումով 1937 թվականի մենք ավելի լավ վիճակում էինք, ներողություն։ Ներկայումս վիճակը 10 անգամ ավելի վատ է, որովհետև եթե այն ժամանակ տեղի էին ունենում զանգվածային քաղաքական բռնաճնշումներ, ապա այսօր զանգվածային քաղաքական բռնաճնշումներին գումարվել է հայ ժողովրդի ֆիզիկական բնաջնջման և նոր էթնիկ զտումների վտանգը։ Շատ փորձագետների գնահատմամբ Տավուշի այդ գյուղերը հանձնելուց հետո Ադրբեջանը վերահսկողության տակ է վերցնելու գազատարը, որը մտնում է Հայաստան, վերահսկողության տակ է վերցնելու մեր Տավուշի հատվածի այդ անառիկ դիրքերը, որ ամենակարևոր ռազմավարական բարձունքներն են մեր համար,
վերցնելու է Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, եւ դուք պատկերացնում եք, թե Հայաստանը ինչ է կատարվել այդ ժամանակ։ Իլհամ Ալիևը կարող է յուրաքանչյուր պահի այդ գազատարի վրա փական դնել, եւ այդ փական դնելու միջոցով նրան ճնշում է իրականացնել Հայաստանի Հանրապետության նկատմամբ դրանց բխող բոլոր աղետալի հետևանքներով։ Ի դեպ, ուշագրավ է, որ հենց Տավուշի գյուղերի հարցը սրվեց, հենց նույն օրը ձերբակալվեցին եւ կալանավորվեցին Նարեկ Սամսոնյանն ու Վազգեն Սաղաթելյանը։ Սա պարզապես համընկնում էր, թե նաեւ փորձեցին հանրությանը սանով շեղել, կարծում էին, որ հաջորդ պոդքաստը 18 պլյուս էլ չէ, արդեն 58 պլյուս է լինելու։ Ինչով սա կբացատրեք, եւ եւս մեկ հարց, պարոն Ֆիդանյան, հիշում եմ, որ հենց այդ օրը, հա, այն տեսարանը, որ Նարեկ Սամսոնյանին ձերբակալում էին, դրանից հետո ՄԻՊ-ը հայտարարությամբ հանդես եկա, որ հրատապ խումբ են ուղարկել։ Այդ խումբը տեղ հասավ ի վերջո, եւ ի՞նչ է արձանագրել, եթե տեղեկություն ունեք, որովհետեւ իրենցից այդպես էլ լուր չեղավ այդ հրատապ խումբը վերջ ուր հասավ։ Նախ հարցի առաջին մասով, այս իշխանությունների գործողությունների պարագայում պատահականություններ չեն լինում, դա բացառված է, որ իրենք իրենց գործողությունները իրականացնում են ինչ-որ պատական ասպեկտով, այդպիսի բան չկա, անգամ իր յուրաքանչյուր խոսք, որը թվում է, թե երբ կարող է լինել ապիկարության կամ չգիտեմ պատահականության արդյունք, չէ, ինքը հստակ հաշվարկով գիտի թե ինչ է ասում, գիտի թե ինչ է անում, եւ օրինակ պարլամենտում երկու օր առաջ նա ասաց, որ այն ինչ որ այն տարածքները, որ պատկանում են Հայաստանին, դրանք պատկանում են նաեւ Ադրբեջանին, չէ՞, հետո իբրև լեզվի սայթակում, բայց վստաբար դա լեզվի սայթակում չէր։ Իմ մոտ այդպիսի բաները պատահականորեն չեն լինում, ինքը դա դրանով ուղղակիորեն ուղերձավեց, հա, իր արտաքին քաղաքական տերերին։ Ինչու վերաբերում հարցի մյուս մասերին, հա, այդ ես երբ որ քաղաքական բանտարկյալ Նարեկ Սամսոնյանի ձերբակալության կադրը տեսնում էի, ինձ մոտ տպավորություն էր, որ ադրբեջանական յաշմը հասել է Երևան, անկեղծորեն, որովհետև հայ մարդու հետ այդպես կարող է վարվել մեկ էլ ադրբեջանական յաշմային ներկայացուցիչները, ովքեր որ հայ զինվորներին կարող են գետին տապալել, կապ կպել և խոշտանգումների փորձել ենթարկել, այդ առումով Հայաստանի ոստիկանության և յաշմայի գործելավոճը որևէ տարբերություն իմ մոտ չի առաջացնում։ ՄԻՊ-ի մասով իրենք շեշտել էին, որ փրեֆթը այցելել են, սակայն որևէ տեղեկություն, որևէ արձանագրություն չկա, լավ, եթե այցելել են, հարց է առաջանում, ինչ եզրահանգումների են եկել։ Ընդհանրապես մենք տեսնում ենք, որ Հայաստանի ՄԻՊ պաշտոնյան, հա, ուղղակիորեն կորած է։ Այսպիսի դեպքերում քաղաքացիները ըստեյության պետք է փորձեն փնտրեն այդ ՄԻՊ-ին, որովհետև Հայաստանի Հանրապետությունում ՄԻՊ-ը որպես ինստիտուտ ոչնչացված է։ Իրենք կարող են ամենա, այսպես ասած, անշարժ թեմաներով սեմինարներ, քննարկումներ իրականացնել, բայց քաղաքական բանտարկյալների, քաղաքական ռեպրեսիաների հարցերի համատեքստում Հայաստանի Հանրապետությունում մենք տեսնում ենք, որ ՄԻՊ գոյություն չունի։ Կարեն Անդրեասյանը, երբ մարդու իրավունքների պաշտպանն էր, հիմա ԲԳԽ նախագահն է, նա գոնե ավելի շատ էր ինչ-որ հայտարարություններով հանդես գալիս, ընդ որում հիմա, լավ, Նարեկ Սամսոնյանի, այսպես ասած, ձերբակալության հարցն էլ դնենք մի կողմ, բայց խոսքի ազատություն է ոտնահարվել,
գոնե ձևական առումով, ֆորմալ առումով, թղթաբանության տեսակետից ասելիք միթե չունեն։ Լսեք, նախկին իշխանությունների ժամանակաշրջանում կար псևդոքաղաքացիական մի շերտ, որը որ այդ ժամանակ ամեն մի փոքր բանից կարող էր համաշխարհային աղմուկ հանել։ Այսօր այդ псևդոքաղաքացիական ներկայացուցիչները և նրանց հետ կապակցված անձինք Հայաստանի Հանրապետությունում իշխանության գլուխ են։ Շատ պարզ օրինակ բերեմ, նախկինում ամեն մի ծառի, ամեն մի թփի համար կարող էին այդ մարդիկ դուրս գալ փողոցներ, ցույցեր անել, փողոցներ փակել։ Այսօր մենք տեսնում ենք Երևանի կենտրոնում իրականացվում է ծառայի սպանդ, բայց այդ մարդիկ, ովքեր նախկինում քաղաքացիություն էին, այժմ իշխանություն են, ոչ միայն չեն աղաղակում, այլև իրենք են այդ որոշումների կայացնողները։ Ինչ վերաբերում է Կարեն Անդրեասյանին, ապա այդ մարդը, ինչպես ինքն էր ասել, որ ոգեշնչվում է իր գրասենյակում Նիկոլ Փաշինյանի կախված լուսանկարից, թե դրա ինչն է ոգեշնչման աղբյուր, դժվար է հասկանալ, ինչևից է, դա էլ երբ պետք է թողնանք հետագայում հոգեբաններին։ Ինչու վերաբերում է նրան, որ նախկինում նա նշում էր, որ կային քաղաքական բանտարկյալներ, այսօր նա լուրը քաղաքական բանտարկյալների առկայության համատեքստում, ես սա կբացատրեմ հետևյալ կերպ. Նախկինում շատերը, ովքեր որ բարձրաձայնում էին տարատեսակ խնդիրներ, իրենք իրականում այդ համատեքստում հետապնդում էին մերկանտիլ շահեր, նաև շատ դեպքերում կոմերցիոն շահեր, և իրենք չունեին գաղափարական պատկանելություն, օրինակ դեմոկրատական կամ ժողովրդավարական արժեքներին, որովհետև եթե այդ մարդիկ լինեին ազնիվ կամ լինեին նվիրյալ ժողովրդավարական արժեքներին, ինչի մասին իրենք այդ ժամանակաշրջանում շարունակաբար բարձրաձայնում էին, աղաղակում էին, ապա այսօր այդ մարդիկ չէին լինի Նիկոլ Փաշինյանի իշխանության մաս, և չէին լինի նաև Նիկոլ Փաշինյանի գրպանի քաղաքացիությունը։ Արդյոք այսօր արվում է առավելագույնը քաղաքբանտարկյալներին նոր առաջ ազատ արձակելու հետ կապված, պարզ է, հա, ԿՊ-ն դրանով չի զբաղվելու, մեր հասարակությունը, ընդդիմությունը, լրատվամիջոցները արդյոք անում ենք ամեն հնարավորը, թե այստեղ դեռ թերացումներ ունենք։ Քանի դեռ Հայաստանում մեկ քաղաքական բանտարկյալ կա, ուրեմն այո, մենք ցավոք սրտի դեռևս թերանում ենք նրանց ազատ արձակման պայքարի համատեքստում, բայց դա նաև չի նշանակում, որ անդիմությունը կամ ակտիվ քաղաքացիները կամ հասարակական այն կառույցները, որոնք չեն գտնում Փաշինյանի գրպանում և շարունակաբար բարձրացնում են իշխող ռեժիմի կողմից իրականացվող բռնաճնշումների փաստը, չի նշանակում, որ ձեռքերը ծալած են նստում։ Այս համատեքստում, օրինակ, ես պետք է շեշտեմ, որ մենք մեր խմբագրության անունից նամակ էինք փոխանցել Նարեկ Սամսոնյանի նամակը ԱՄՆ դեսպանին, մենք խոսեցինք նաև ԱԳՆ դիմաց իրականացված ակցիայի վերաբերյալ, և այո, լինելու են նաև այլ քայլեր։ Պարոն Ֆիդանյանի դեպ նամակի մասին Միացյալ Նահանգների դեսպանին ուղված, սա, այսպես ասած, մերձ իշխանականները հափորձեցին շահարկել որոշակի առումով, թե ինչու են դիմել Միացյալ Նահանգների դեսպանին։ Նարեկ Սամսոնյանին ճանաչելով վստահ եմ, որ
նա գիտեր, որ այսպես ասած մեծ ակնկալիքներ դեսպանից պետք չէ ունենալ, այդուհանդերձ այս նամակը ինչով էր պայմանավորված։ Խնդիրը կայանում է հետևյալում, պետք է շարունակաբար տարբեր ուղղություններով բարձրացնել Հայաստանում առկա քաղաքական բռնաճնշումների և քաղաքական բանտարկյալների առկայության փաստը։ Իհարկե այս իրավիճակում բնականաբար միամտություն կլինի սպասել, որ միջազգային այն կառույցները, որոնք հանդուրժում են այս ավտորիտար իշխանության դրսևորումները երկրի ներսում, որ պետք է անմիջապես անձգանքեն, դատապարտեն, սակայն դա ևս ցույցի չէ։ Նպատակը դիմակազերծելն է նաև այս կառույցներին, որ ցույց տալու, ամեն ասածը միֆ է։ Ցույց տալու, ցույց տալու, որ իրենք հետողական չեն իրենց հռչակած սկզբունքների համատեքստում և նաև բարձրաձայնել Հայաստանում առկա բռնաճնշումների և քաղաքական բանտարկյալների փաստը, ճնշում գործադրել, փորձանել ստիպել, որ իրենք վերադառնան իրենց հռչակած արժեքներին։ Պարոն Ֆիդայան, ինչ տեղեկություն ունեք Նարեկ Սամսոնյանից և Վազգեն Սաղաթելյանից, ինչ տրամադրվածություն ունեն, ինչ իրավիճակում են։ Քաղաքական բանտարկյալներ Նարեկ Սամսոնյանը և Վազգեն Սաղաթելյանը բնականաբար որևէ կերպ ընկճված չեն, իրենք ավելի մարտական են տրամադրված այսօր գործող ռեժիմի հանդեպ, և ես պետք է նաև նշեմ, որ գործող ռեժիմի կողմից քաղաքական ռեպրեսիաների գործիքակազմ կիրառելով փորձ անել կոտրել նրանց սկզբունքները, նրանց հավատարմությունը իրենց իսկ կողմից որդեգրված արժեքներին, սկզբունքներին, ուղղակի օրենքն դա ապարդյուն էր, և թե Նարեկ Սամսոնյանը, և թե Վազգեն Սաղաթելյանը երկուսս իշխանությունների կողմից իրականացվող բռնաճնշումների շատ ամուր են, և իրենք հաստատական կերպով շարունակելու են այն, ինչը որ մինչ այսօր արել են։ Եվ վերջում ձեր դառը փորձով խնդրում եմ կիսվեք և հուշեք, ինչպես պետք է անել լայվեր, որպիսի չհայտնվեն այսպես ասած այս իշխանության ռեպրեսիաների ներքո, և արդյոք անտիֆեյքում աշխատելավոճի առումով ինչ-որ բան փոխվել է այս վերջին դեպքերից հետո, նկատի ունեմ գրաքննության առումով ավելի զգուշավոր լինելու հարցում, ինչպես տեղավորվել ես իրավիճակում, որպիսի վաղը մյուսօր չլինեն բազմաթիվ Նարեկ Սամսոնյաններ և Վազգեն Սաղաթելյաններ կալանավայրերում։ Շատ կարճ պատասխանում այդ հարցին, անտիֆեյքի գործելաճում որևէ բան չի փոխվել, ես իմ նեմնի մի պոդկաստի արտերտ թողարկման ժամանակ ինքս նշեցի, որ որևէ կերպ մեզ հնարավոր չէ կոտրել, որևէ կերպ մեզ հնարավոր չէ շեղել մեր ուղուց, և իշխանությունները պետք է որ հասկանան, որ վախի մթնոլորտի գործիքակազմը կիրառելով իրենք որևէ բանի չեն հասնելու, անտիֆեյքը ինչպես կար, այնպես էլ, և ներկայումս մի բան է լավել, նոր ավյունով, նոր թափով շարունակում է աշխատել։ Շնորհակալ եմ հետաքրքրությունից։ Ես եմ շնորհակալ։